Ես Աստղիկն եմ, 38 տարեկան, ամուսնացած եմ, մի հատ բարեկայքիր։ Տարիներ առաջ ապրում էի շատ ուրախ ընտանիքում, ունեի ծնողներ, երջանիկ էի, հոգսեր չունեի։ 20 տարեկանում կորցրեցի հորս, շատ դժվար էր, որովհետև մենք շատ վատ պայմաններում էինք ապրում ու հայրս մեր տան միակ աշխատողն էր։ Ես ու մայրս շատ դժվար օրեր անցկացրեցինք, հետո մայրս հիվանդացավ։ Բժիշկները ախտորոշեցին քաղցկեղ։ Ստիպված էի աշխատել ուսմանս հետ միասին։ Մորս տանում էի ամեն օր հիվանդանոց ու չգիտեի որտեղից եմ այդ գումարները գտնելու, քիմիոթերապիաներ, տարբեր անալիզներ, պայքարեցինք մոտավորապես 5 տարի։ 5 տարի հետո մայրս եւս մահացավ։ Ես մնացի մենակ։ Ընկերներիս, բարեկամներիս օգնությամբ փորձում էի ոտքի կանգնել ու այդ ընթացքում նոր աշխատանքի առաջարկ ստացա։ Ընդունվեցի աշխատանքի։ Կամաց սկսում էի ուշքի գալ ծնողներիս կորուստից հետո մի օր աշխատավայրում հանդիպեցի Արամին։ Սկսեցինք հանդիպել մի օր, 3 օր, 6 ամիս հետո որոշեցինք, որ պիտի ամուսնանանք։ Ամուսնացանք, ամեն ինչ շատ լավ էր, ուրախ, ես երջանիկ էի։ Արամի ծնողները շատ ուրախ էին, որովհետև Արամը էլ չէր մեկնի Մոսկվա, արտագնա աշխատանքի, այստեղ ուներ աշխատանք, երջանիկ էր։ Ամուսնությունից հետո, ամիսներ հետո հղիացա, շատ ուրախ էինք ընտանիքով, վերջապես թոռնիկ են ունենալու, որովհետև իրենց տաներն ամուսնացած չէին և վերջապես այդ տանը փոքրիկի ձայն կլսվի։ Ամուսնուս հետ գնացինք բժշկի, հանձնեցի բոլոր անալիզները և ուրախ գնացինք տուն։ 2 օրից զանգահարեց հղիությունը վարող բժիշկը, խնդրեց, որ գնամ հիվանդանոց։ Սկզբում ինչ-որ շատ երկար խոսում էր տարբեր ինչ-որ բաներից, ի վերջո առաջարկեց հանձնեմ նաև ձիահի դեմ անալիզ։ Նախ անակնկալ էր առաջարկը, մտածում էի ինչի համար պիտի հանձնեմ, ես դրա կարիքը չունեմ, որովհետև վստահ էի և ամուսնուս և ինձ վրա։ Երկար զրուցելուց հետո, ի վերջո, որոշեցի հանձնեմ այդ անալիզը։ Հանձնեցի։ Մի քանի օր հետո բժիշկը զանգահարեց։ Ես գնացի հիվանդանոց, որտեղ ամուսինս աշխատանքի էր։ Առաջարկեց ստուգում անցնել ձիահի կանխարգելման կենտրոնում։ Նախ շատ զարմացա, բարկացա, հետո որոշեցի, որ պիտի գնամ հանձնեմ։ Ամուսնուս չէի ասել դրա մասին, որովհետև մտածում էի, որ թյուրիմացություն է և հնարավոր չի։ Գիշերները լավ չէի քնում, գնացի, անալիզ հանձնեցի ու ամբողջ ճանապարհին մտածում էի, որ լավ, ես իմ կյանքում երբևիցե ուրիշ տղամարդ չեմ ունեցել, միայն ամուսինս է, բայց դա հնարավոր չէ, որ ինքը հիվանդ լինի, որովհետև չեմ զգացել երբևիցե, որ ինքը ինչ-որ խնդիրներ ունի, ինչ-որ բաներ, ամեն դեպքում
անալիզների պատասխանը եկավ դրական։ Այդ պահին կյանքը կանգ առավ, ես չէի հասկանում ինչա կատարվում, չէի լսում բժիշկը ինչա պատմում, ինչա ասում, բայց երկար խոսելուց հետո ասաց, որ կյանքը չի ավարտվել, դրա դեմ կա բուժում եւ առաջարկեց, որ ամուսինս եւս անցնի ստուգում։ Դուրս եկա հիվանդանոցից, քայլում էի ու տարբեր բաներ էի մտածում էի կյանքիս վերջ տալու, ինքնասպանություն գործելու, որպեսզի այդ խայտառակությունը ոչ մեկ չիմանում։ Եկա տուն։ Շատ երկար մտածում էի, թե ոնց եմ ասելու այդ մասին, որովհետև չգիտեի ինչ ռեակցիա կլինի, ինչ կասի, այդ օրը ոչ մի բան չասեցի։ Հաջորդ օրը առավոտյան արթնացանք, մենակ էինք։ Ամուսնուս ասացի, որ պիտի լուրջ զրուցենք, ասեց ինչա պատահել, ասեցի այն ինչ որ հիմա պետք է ասեմ, գուցե չհավատաս, բայց դա իրականություն է։ Ասեցի, որ ես միակ վարակագիր եմ։ Սկզբում սառը ցնցուղի նման երևի չգիտեմ, ինքը լուր լսում էր, հետո սկսեց մեղադրանքներ, թե ես որտեղ եմ, դավաճանել եմ իրեն, անբարոյական եմ, այդ ժամանակ ես փորձում էի պաշտպանվել, բայց այդ հասկացա, որ պետք չի պաշտպանվել եւ առաջարկեցի, որ հիշի ինքը Ռուսաստանում իր շփումների, ում հետ, ինչ, որտեղ, գուցե ինչ-որ բան են չի։ Երկար զրուցելուց հետո համոզեցի, որ ինքը եւս հանձնի անալիզ։ Ասես լավ կհանձնեմ ու գնաց։ Այդ օրը տուն չեկավ ինքը, հետո պարզեցի, որ ընկերոջ տանն է մնացել, հաջորդ օրը իմացա, որ գնացել է հանձնել անալիզները ու մի քանի օրից ստացանք պատասխանը։ Ինքը եւս վարակագիր է։ Մեզ հրավիրեցին ձիախ կանխարգելման կենտրոն 2-ից, բժշկի սենյակում մենք նստած էինք, բժիշկը բացատրում էր, որ ամուսնուս մոտ վարակը եղել է ավելի շուտ, բայց քանի որ ես հղի էի եւ անալիզները հանձնել էի առաջինը, ինձ մոտ առաջինն է հայտնաբերվել։ Բժիշկը մեզ ասաց, որ միավը դատավճիռ չէ, դրա հետ մարդիկ տարիներով ապրում են։ Մենք դուրս եկանք հիվանդանոցից, քայլում էինք, ամբողջ ճանապարհին լուռ էինք։ Ես որոշել էի, որ պետք է աբորտ անեմ ու այդ երեխան չպիտի ծնվի, որովհետև ինքը չպետք է դատապարտված լինի ապրելու ծնողների հետ, ովքեր ունեն միավ, որովհետև դա շատ ամոթ է մեր երկրում։ Չնայած որ բժիշկները ասում էին, որ այս պահին պետք չի վախենալ, ամեն ինչ նորմալ է, սկսեցինք բուժման կուրսը։ Մենք խմում էինք նշանակված տեղերը ճիշտ ժամանակին, փորձում էինք ապրել նորմալ կյանքով, բայց ոչինչ չէր ստացվում։ Մեր հարաբերությունները կամաց սառում էին, բայց որոշել էինք հանուն մեր երեխայի ապրել միասին։ Մինչև երեխայի ծնունդը անընդհատ մտածում էի նաև ինքնասպանություն գործելու մասին։ Հետո ինձ խորհուրդ տվեցին հոգեբանի հետ զրուցեմ։ Հոգեբանը շատ երկար զրուցելուց հետո ինձ բացատրեց, որ պետք չի, պետք է ապրել, որովհետև կյանքը շարունակվում է
ու միավը դատավճիռ չի։ Ամիսներ հետո ծնվեց մեր աղջիկը։ Բալիկը ծնվելուց հետո մենք սպասում էինք պատասխաններին ու մեզ ասացին, որ ձեր բալիկը առողջ է։ Մենք շատ ուրախ էինք, ամուսինս նույնիսկ լաց եղավ ուրախությունից, երկրորդ անգամ նորից ծնվեցինք ու ճիշտ ամուսինս ամեն անգամ ինքն իրեն մեղադրում էր, որ իր պատճառով է, որ հիմա մենք այս վիճակում ենք, բայց ինչ եղել է, արդեն հետ չեն կարող դառնալ, պիտի ապրենք հանուն փոքրիկի եւ շարունակենք։ Մենք այդպես էլ մեր գաղտնիքը ոչ մեկին չենք պատմել, ապրում ենք մեր ընտանիքով, երջանիկ ենք, մեր բալիկը մեծանում է, մեծ աղջիկ արդեն ու հանուն նրա որևէ մեկին չենք պատմելու այդ պատմությունը, որովհետև մեր երկրում բոլոր հիվանդները արժանանում են խտրական վերաբերմունքի։ Ինչքան էլ փորձես, որ մարդկանց բացատրես, որ գրկախառնությունից, համբույրից, շփումից ինքը միավարակագիր չի դառնա, մեր երկրում դա չեն ընդունում։ Ու ուզում ենք մարդկանց ասել, մի վախեցեք, որովհետև միավով ապրում են մարդիկ, երջանիկ են ու դատավճիռ չի։ Ճիշտ է, մեր բախտը բերեց, որ մեր երեխան առողջ ծնվեց, բայց ուզում եմ խորհուրդ տամ երիտասարդ զույգերին։ Ինչև ամուսնանալը, ինչև երեխա պլանավորելը, խնդրում եմ ձեզ, գնացեք, ստուգվեք, որովհետև այն դժոխքի միջով, որ անցել են իմ ընտանիքը, ես չեմ ցանկանա, որ որևէ մեկն անցնի։ Ապրել գաղտնիքով ու ապրել այն զգացողությամբ, որ վաղը իմանան, որ դու միավարակագիր ես ու դու կդառնաս այս երկրում մերժված մարդ, շատ դժվար է։ Խնդրում եմ ձեզ, անպայման ստուգվեք։ Մեր երկրին առողջ սերունդ է պետք։